կապված ասացիք, որ այն ժամանակ պայթյունը վտանգ իրավիճակ էր, որպեսզի Ծաղկյանը ոչ մի հայի արյուն չթափվի, հետ քայլ կատարեց, այստեղից կարող ենք ասել, որ դուք վստահ եք, որ այս իշխանությունները չեն գնալու արյան ճանապարհով, դրա համար այսպես ասած հայոյանք եք դնում, հա, հետ քայլ չկատարելու հետ կապված, եւ մեկ հարց էլ դաշնակցության այդ համագործակցության առումով, նախկինում, երբ նախկին խորհրդարանում, նախկին համախորհրդարանում Հոյդայի հետ, երբ որ ընտրական օրենսգիրքներ քննարկվում էին, հոյդայական պատգամավորները տարբեր ակնարկներով եւ հայտարարություններով հասկացում են, Գագիկ Ծառուկյանը բարեգործության անվան տակ ընտրություններին այլ բան է անում իրականում, դու գիտեն էի հիշեցնում եւ այլն։ Հիմա ինձ հետաքրքրում է, դուք այդ ուժի հետ ո՞նց եք համագործակցում նորից, ոնց որ նույն հարթակի վրա, երբ որ իրենք էլ նման հայտարարություններ էին հնչեցնում, ինչ այս իշխանությունը։ Նախ առաջին հերթենցիների Լուսիմը, ես ընդհանրապես բոլորին ոչ եմ անում, հորդորում եմ, այսպես անցյալի վերհուշներով չապրեմ։ Եղել է քաղաքական իրավիճակ, եւ մենք այսօր ունենք միանգամայն այլ քաղաքական իրավիճակ։ Սրանում որևէ մեկը կարծում եմ չի կասկածում։ Քաղաքականության մեջ ամենայն դեպս չկան ոչ հավերժական ճշնամիներ եւ ոչ էլ հավերժական բարեկամներ։ Դուք ինքներդ շատ լավ տեսնում եք, որ ընդամենը մեկ օրում, մեկ քննադատությունից հետո, ինչպես պարոն Ծաղուկյանը, այսպես կառավարության հետ, Նիկոլ Փաշինյանի հետ ուշագիր ստորագրած, որպես քաղաքական ուժի ղեկավարից, սկսեց ենթարկել քաղաքական հետապնդումների։ Սա այս մասով, ինչ վերաբերվում է, մենք որևէ բանում 100% վստահ լինել չեն կարող։ Բացառապես մեր սեփական օրակարգի հետ կապված զարգացումների մասով միայն կարող ենք վստահ լինել, այն է թե նախանշված մեր օրակարգով առաջնորդվել եւ իրացնել այն գաղափարը, որի մասին մենք խոսել ենք, հասնել արմատական փոփոխությունների, իրականացնել փոփոխություններ եւ իսկապես ընձեռել մարդկանց հնարավորություն ձերբազատվել այն իրականությունից, որը մենք այսօր ցավալի օրեր ունենք։ Շնորհակալություն։